Շնորհակալություն Պողոսյան Արթուր, հայրաքնիչ վարչական դատանի դատավոր։ Ուրեմն նախագծի վերաբերյալ մի քանի հարց ունեմ։ Առաջին հարցս ավելի կոնցեպտուալ է, ոչ թե քննարկվող նախագծի հետ կապված։ Տեսեք, մենք ըստ էության լրամշակում ենք դատավորների կարգապահական պատասխանատվության հիմքերը, կարգը եւ այլն, բայց ժամանակին ես այս իմաստով տեսական վերլուծություն եմ կատարել եւ նաեւ ուսումնասիրել եմ եվրոպական դատավորների խորհրդատվական միության եզրակացությունը, որը ասում է, որ դատավորը չի կարող ենթարկվել որևէ տեսակի կարգապահական պատասխանատվության իր պաշտոնե գործունեության հետ կապված հարցերով, այսինքն այն հարցերով, որոնք կապված են դատավարության հետ, այն հարցերով, որոնք կապված են դատական ակտի հետ, եւ դատավորը կարող է ենթարկվել կարգապահական պատասխանության միայն ու միայն վարքագծի կանոնները խախտելու հիմքով։ Սա մոտեցում կա ձևավորված, եւ այս իմաստով ես կուզեի ճշտել, հասկանալ կառավարության մոտեցումը այս հարցի հետ կապված, դա առաջինը։ Երկրորդը հարցս վերաբերում է ցենզի հետ կապված դատավորների։ Տեսեք, մենք ըստ էության ցանկանում ենք նախագծով ցենզը իջեցնել դատավորների, ասելով, որ նոր երիտասարդ խոստումնալից անձին կարող են զբաղեցնել դատավորի պաշտոնը։ Հասկանալի մոտեցում է, սակայն ստեղ ես ուզում եմ շեշտադրեմ մի հանգամանք, որ այդ ցենզի իջացմամբ կրթական մասը հլմիկում թողնելով, բայց դատավորը պետք է ունենա նաև որոշակի փորձ եւ կյանքի եւ աշխատանքային եւ իրավահարաբերությունների գնահատման իմաստով, այսինքն միայն տեսական գիտելիքները, միայն կրթական աստիճան ունենալը բավարար չէ իմ խորին համոզման, որ անձը կարողանա հավակնել դատավորի պաշտոնում։ Իհարկե դուք շեշտադրեցիք, որ 25 տարին, որ մենք նախատեսում ենք, եւ 3 տարի աշխատանքային ստաժը նախատեսում ենք, դա իհարկե միանգամից ինքը դատավոր չի դառնալու, իհարկե հասկանալի է, որ պրոցես պետք է անցնի, եւ այդ պրոցեսի արդյունքում, որը կարող է օրինակ նույնիսկ մի քանի տարի տևել, դրա արդյունքում նոր ինքը նշանակվի դատավոր, հասկանալի է, բայց այնուամենայնիվ տեսականորեն մենք ցենզի չեսնելով, ըստ էության, մենք այդ անձի կյանքի կենսափորձի շեմնել ենք, ըստ էության, իջեցնում։ Մյուս հարցը վերաբերում է բարձրագույն դատական խորհրդի որոշումների բողոքարկման հնարավորությանը։ Ժամանակին էլ ես իմաստով որոշակի տեսական վերլուծություն եմ ես կատարել, եւ այն ժամանակ իհարկե ես հանգեցի այն եզրակացության, որ բարձրագույն դատական խորհուրդը կարգապահական հարցերով նաև հավասարը պետք է հավասարեցվի վարչական մարմնին, սակայն մեր օրենսդրությունով կարգապահական պատասխանության հարցերով բարձրագույն դատական խորհուրդը հանդես է գալիս որպես դատարան, դրա համար չեմ ուզում ծանրանալ այս հարցի վրա, բայց ուզում եմ շեշտադրումը կատարել բողոքարկման հարցի վրա։ Տեսեք, այնտեղ նախագծով հնարավորություն են ձեռնվում որոշակի դեպքերում բողոքարկել։ Արմեն Պողոսյան, ես ներողություն եմ խնդրում, մենք պարզապես ժամը։ Ներողություն, ավարտում եմ։ Ահա, եթե կարելի է, շնորհակալություն։ Ավարտում եմ։ Բողոքարկման հնարավորություն, բողոքարկման հնարավորությունը նույն բարձրագույն դատական խորհուրդը պետք է իրականացնի, արդյոք ճիշտ է, որ նույն մարմինը, որը ժամանակին որոշում է կայացել, նույն մարմինն էլ պետք է վերանայի իր որոշումը։ Շնորհակալություն այսքանը։ Շնորհակալություն, վերջի հարցից սկսեմ, քանի որ նշեցի ելույթում, որ համանրական փոփոխություններ են ենթադրում, եթե ուզում ենք ապահովել բարձրագույն դատական խորհրդի դատական ակտ կամ որոշում, ասեմ, որոշումների բողոքարկումը, որովհետև ուսումնասիրել ենք վճռաբեկ դատանի, համանրա իրավական կարգավիճակը տարբեր այլ դատական համակարգերի համանրությամբ եւ օրենքներով տրված լիազորությունները, եւ եկել ենք այն եզրանգման, որ դրանցից որևէ մեկը չի կարող հանդես գալ որպես
վերաքննության ASEAN բարձրագույն դատական խորհրդի համար։ Դրա համար էլ մեկ քայլ ենք կատարել առաջ, նոր եւ նոր Երևան եկած հանգամանքներում բացառիկ դեպքերում հնարավորություն տալով հենց բարձրագույն դատական խորհրդին իր ակտերը վերանայել։ Ինչ վերաբերում է վարչական մարմին լինելուն, քանի որ դուք էլ չմասնավորեցրեցիք, ես էլ չեմ շատ մանրամասն անդրադառնա, բայց չեմ կիսում այն կարծիքը, որ ինքը պետք է վարչական մարմին հանդես գար։ Ցենզը 25 տարեկանի մասով այդ կյանքի փորձը մի քիչ շատ հարաբերական բան է, հնարավոր է մարդ 35-40 տարեկանում այդպես էլ կյանքի փորձ չունենա, բայց կրկին, հա, 28-25 տարեկան, չեմ կարծում, այդ տես սկզբունքային մեծ տարբերություն կա, եւ կարծում եմ ընդհանրապես տարիքային ցենզ չպետք է լինի ապագայում, եւ դատավորներ պետք է դառնան մարդիկ 35-40 տարեկանից հետո, ձեր ասած փորձառությունը ձեռբերելուց հետո, բայց պետքա չմոռանանք հիմա մենք ինչ իրավիճակ ունենք։ Նախ պետքա հաշվի առնել ավելի շատ ավակ տարիքով անձանց կրթությունը եւ ավելի երիտասարդների կրթությունը, արդյոք նախկին կրթությունը բազային կրթության մասն է խոսքը, ավելի ավակ սերնդի, ավելի ճիշտ է համապատասխանում ներկա պահանջներին, թե ավելի երիտասարդ սերնդի կրթությունն է ավելի շատ պահանջում, կրկին լեզուների իմացություն եւ այլն, որպեսզի նաեւ տարբեր դատական եւ այլ աղբյուրներից օգտվեն եւ այլն։ Այսինքն մենք չենք ասում, որ ճիշտ է անփորձ մարդկանց դատական համակարգ բերելը, մենք ասում ենք այս անցումային շրջանում ոչ թե անփորձ, այլ երիտասարդ մոտիվացիա ունեցող անձանց դատական համակարգը կարևորում ենք դատական համակարգի առողջացման կոնտեքստում, եւ ի պաշտոն է գործելիս ձեր դիտարկումները ճիշտ են, բայց կարծես ամբողջական չեն, որովհետեւ ես նշեցի, որ միջազգային փորձակնություն է անցել նաեւ Վենետիկի հանձնաժողովների կարծիքը տվե եւ նշել է, որ նյութական դատավարական նորմի խախտման դեպքում ձեր ասած ի պաշտոն են հաշվի առնելով միայն այնպիսի խախտումները, որոնք կատարվել են դիտավորությամբ կամ կոպիտ ամփոփությամբ, այսինքն բավական բարձր շեմ է դրված կարգապահական վարույթի հարուցման, այլ չեմ ասում կարգապահական պատասխանության ենթարկելու դեպքում եւ բնականաբար վարքագծի կանոնների, որը որ նյութական դատավարականից տարբերվում է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բադաշյան, արձագանքում եք, ուշան խնդրեմ։ Շեմի հետ կապված տարիքային ես ուզում եմ ասել հետեւյալը, որ հասկանալի է մոտեցումը իհարկե, բայց ստեղ կրթական ցենզի հարցը չի դրված, այլ դրված այն հարցը, որ անձը, որը որ պետք է արդարադատություն իրականացնի, դուք ասում եք, որ տարիքով ավակները դատավորի պաշտոնը գրավիչ չի այնքան էլ, որովհետև բարձր եկամուտ կարող են ստանալ եւ նրանք չեն էլ ցանկանա գալ դատավոր աշխատել։ Այո, դուք ճիշտ եք, այսօր դատավորի պաշտոնը նոր կադրերով համալրելու իմաստով նաև գրավիչ չի, եւ այս առումով մենք ունենք լրջագույն խնդիր, եւ նոր կադրերի կամ երիտասարդ կադրերով համալրումը հարցը չի լուծելու, որովհետեւ ասելով, որ այ տեսեք նոր սկսնակա իր աշխատանքային ճանապարհը նոր է սկսում, եւ ըստ էության ինքը հլա դեռ այն բարձունքներին իրավագիտության կամ իրավաբանական պրակտիկամ չի հասել եւ կարող է հավակնել եւ այսպես ասած իր աշխատանքային կարիերան սկսել դատավորի աշխատանքից։ Ես կարծում եմ, որ դատավորի աշխատանքը, ինչպես պարոն Վարդանյան նշեց, դա երևի թե իմ խորին համոզմամբ ամենակարևոր աշխատանքներից մեկն է, եթե ոչ ամենակարևորը, որովհետեւ արդարադատությունը ամեն մարդ չի կարող իրականացնել եւ դրա համար որոշակի չափանիշներով ոշտված անձ է անհրաժեշտ, որպեսզի դատավորը, եւ այս առումով նախագիծը իմ խորին համոզմամբ այն դատավորների, գործող դատավորների անկախության, սոցիալական եւ այլ երաշխիքների ապահովման իմաստով կարծես թե այդքան էլ լուծումներ չի պարունակում, եւ փոխանակ մենք աշխատանքը գործող դատավորների դարձնենք գրավիչ եւ այն որակյալ կադրերը, որոնք մասնավոր սեկտորում առկա են, ցանկանան գալ դատավոր դառնալ, այ դրա համար մենք բան չենք անում, բայց ասում ենք այ այն նոր մարդկանց, ովքեր որ նոր են ավարտել, նրանք թող ցանկանան դառնալ, հետո էլ արդեն իրենց կարիերան սկսեն դատավորի աշխատանքի։ Շնորհակալություն։ Մարզականքի իրականում անում ենք, որովհետև մտածում ենք դատավորների սոցիալական երաշխիքների ապահովման մասով որոշակի քայլեր ձեռնարկում ենք արդեն, որոշակի մոտեցումներ ձևավորված կառավարությունում կա, եւ առաջիկայում մեր գործընկերների հետ հանդիպելու ենք, որպեսզի քննարկենք
նախընտրելի տարբերակը հենց սոցիալական ապահովության բարձրացման, մեկը մյուսի հետ կապ չունի, որովհետև մենք չենք կարող 2-3 կամ 4 տարում ապահովել, որպեսզի դատավորը օրինակ ստանա 5 միլիոն աշխատավորձ, հա, ակնհայտը։ Հետևաբար կամ լավ շատ եմ չափազանցնում 5 միլիոնը, 1.5 կամ 2 միլիոն կամ 2.5, բայց բարձրացումը պետք է լինի ու հենց այդ թվերը պետք է լինեն, որպեսզի մասնավոր ոլորտի լավագույն մասնագետների համար ինչ-որ չափով լինի գրավիչ դատական համակարգում, իսկ տարիքի մասով ես ճիշտ ասած ի սկզբանե առաջարկում էի 22 տարեկան, հետո նախարարությունում հետ համոզեցին, դրա համար եկեք ես 25-ի վրա կանգնեմ։ Շնորհակալություն, պարոն Բադաշյան, ճիշտ ասած ես 25 տարեկան եմ, ես էլ եմ։